Բարեկամներս, այսօր ձեզ համար իսկապես հատուկ ուղերձ ունեմ։ Թագաւորաց 4:2։ Եւ Եղիսեն ասեց նրան. «Ես քեզ ի՞նչ անեմ, ասիր ինձ, ի՞նչ ունես տանդ»։ Եւ նա ասաց. «Աղախինդ իր տանը ամենեւին ոչինչ չունի, բացի մի իւղի աման»։ Նա Աստծո ծառա չէր։ Եթե նա լիներ, նա ուրիշներից փող չէր վերցնի։ Սա գրվա՞ծ է Աստվածաշնչում, դոկտոր Սուարես։ Այո, այդպես է, Հռոմեացիներին 13:8։ Եւ Եղիսեն ասեց նրան. «Ես քեզ ի՞նչ անեմ, ասիր ինձ, ի՞նչ ունես տանդ»։ Եւ նա ասեց. «Աղախինդ իր տանը ամենեւին ոչինչ չունի, բացի մի իւղի աման։ Վերցրեք մի քանի ամաններ եւ շատ իւղ եւ փակեք սենյակի դռները»։ Եւ վճարեց իր բոլոր պարտքերը։ Բարեկամներս, Աստված ցանկանում է օրհնել ձեզ հենց այսպիսի իւղով։ Աղոթենք։ Հայր, դու հրաշալի ես։ Դու անում ես այնպիսի բաներ, որոնք մարդիկ չեն կարող հասկանալ, բայց ամեն ինչ գրված է Աստվածաշնչում։ Ես հանդիմանում եմ ամեն չարիքի եւ ասում եմ. «Հեռացեք Հիսուսի անունով»։